Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, թույլ տվեք առաջին ընթերցմամբ ձեր քննարկմանը ներկայացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին և նույնականացման քարտերի մասին օրենքներում փոփոխություններ կատարելու վերաբերյալ օրինագծերի փաթեթը, որի նպատակն է 1998 թվականի դեկտեմբերի 25-ի 821 որոշմամբ նախատեսված 5 նմուշի այն է ոչ կենսաչափական տվյալներով անձնագրերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրելու վերջնաժամկետը երկարաձգել 1 տարով, այն է 2021 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանելով 2022 թվականի հունվարի 1-ը։ Կենսաչափական տվյալներով անձնագրեր մատակարարող լեհական PWPW ընկերության հետ պետության կնքած պայմանագրի գործողության ժամկետը 2017 թվականի հունվարի 1-ին ավարտվել է, սակայն նոր մատակարարի հետ նոր պայմանագիր դեռևս կնքված չէ։ 5 նմուշի անձնագրերի տրամադրման ժամկետի երկարաձգումը հնարավորություն կտա մինչև կենսաչափական տվյալներով անձնագրերի համակարգի նոր մատակարար ընկերության հետ պայմանագրի կնքումը և համակարգի լիարժեք գործարկումը անխափան կերպով ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անձը հաստատող փաստաթղթերի տրամադրման գործընթացը։ Առաջարկում եմ օրինագծի փաթեթն ընդունել առաջին ընթերցմամբ, միաժամանակ հաշվի առնելով նախաձեռնության հրատապությունը, երկրորդ ընթերցումը կազմակերպել առաջին ընթերցումից հետո 24 ժամվա ընթացքում։